այդ այն մարդիկ են ասում, ովքեր ծակ շապիկներով եկել են Հայաստանում իշխանության Ղարաբաղից, առանց Հայաստանի քաղաքացիության դառել են Հայաստանում նախագահ, հետո Հայաստանի ժողովրդին պատկանող հեծը, ուշադրություն, 12 միլիոն դոլարով տվել են սրան նրան, այդ մարդիկ են ասում, որ մեր ձեռին չի կպնում բանալինում։ Այդ այն մարդիկ են ասում, ովքեր որ պատից կախ չտեսնելով դառել են ԶԲՄԿ-ում օրինակ բաժնետեր, այդ մարդիկ են ասում։ Բնականաբար նրանց այդ բիզնես ունակությունների ու մնացածի հետ մենք համեմատվել բնականաբար չենք կարող։ Ու այս խոսույթը ինձ թվում է դուք շատ եք լսում, չէ՞։ Այ տենց պարբերաբար դաշտ ան եթվում, այ որ դուք պաշտոն չունենաք, դուք ով եք, այդ գիտեք ինչի մասին է այդ խոսույթը։ Օրինակ ես որպես պատգամավոր, որ պահին պաշտոն չունենամ, այդ պահին ես միլիարդատեր չեմ ելնել։ Այսինքն ես պետական պաշտոնը չեմ օգտագործում անձնական ունեցվածք կուտակելու համար։ Դիցուք օրինակ Ռոբերտ Քոչարյանի պես, ով որ մենակ պաշտոնական հայտնաբերված էս պահին թվերով 200 միլիոն դոլարի ունեցվածք ունի, որը պահանջվում է պետականացնել։